Ողջույն բոլորին, այս տեսանյութում հունիսի 18-ի լուսնային օրացույցն է։ Լուսինը կլինի 4 օրեկան։ Սկսվում է ժամը 08:31-ից մինչև հունիսի 19 ժամը 10:07 Այսօր լուսինը կանգնած դիրք չունի։ Լուսնային 4-րդ օրվա խորհրդանիշը դա խնձորն է, բարու և չարի իմացությունը։ Օրվա կարգախոսը մտածեք նախքան որևէ բան անելը։ Օրվա գույներն են կանաչը, մանուշակագույնը և դեղինը։ Օրվա քարերն են նեֆրիտը, զմեևիկը և ամազոնիտը։ Նաև այդ օրվա խորհրդանիշը գիտելիքի ծառն է, ընտրություն բարու և չարի միջև։ Պասիվ օրը, եղեք հանգիստ, առանց ավելորդ աղմուկի անցկացրեք այս օրը։ Անտառում զբոսանքի, աղոթքների, մեդիտացիայի, նախնիների հիշատակի և գրքեր կարդալու օր է։ Մտածեք ձեր հետագա ճանապարհի մասին, գտեք ձեր ուղին։ 4-րդ լուսնային օրը շատ բարենպաստ է մարզումների համար։ Ցանկացած որևէ բան կապված տեղեկատվական տեխնոլոգիաների, կապի, հեռախոսակապի, ինտերնետի հետ ամեն ինչ լավ կստացվի։ Այսօր չպետք է արագ որոշումներ կայացնել։ Ավելի լավ է ամեն ինչի շուրջ 10 անգամ մտածել և միայն դրանից հետո որոշում կայացնել։ Կոլեկտիվ աշխատանք խորհուրդ չի տրվում, ծառեր չի կարելի կտրել։ Այսօր նաև կարող եք տեսնել մարգարեական երազներ անգամ։ Կարող են ձեր մահացած նախնիները կան ձեր երազին։ Դա բացատրություն ունի։ Այս լուսնային օրը ռոմանտիկ ժամադրության համար հարմար չէ, հատկապես եթե դրանից շատ բան եք սպասում և մեծ հույսեր եք կապում։ Եթե ունեք ավելորդ կուտակված խնդիրներ, ապա ավելի լավ է դիմեք մասնագետի օգնությանը, եթե իհարկե ձեզ շփոթված և անօգնական եք զգում։ Լուսնային 4-րդ օրը ավանդաբար կապված է ընտանիքի շարունակության հետ, և այս օրվա բեղմնավորված երեխայի միջոցով նախնիներից մեկը կվերադառնա ընտանիք։ Լուսնային 4-րդ օրը բեղմնավորված երեխան լինում է քնքուշ, բոլորին սիրող, հաճախ իրենք լինում են ընտանիքի ֆավորիտները և շրջապատված են լինում բոլորի սիրով։ Այդ իսկ պատճառով երեխան կարող է ծուլ դառնալ, դրա համար հարկավոր է զգույշ լինել դաստիարակության հարցում, որպեսզի չփչացնեք իրեն։ 4-րդ լուսնային օրը ծնված երեխան կարող է մեծանալ շատ էգոիստ։ Ծնողներից ոմանք կվերսկսեն հոգեբանական գրքեր կարդալ, որպեսզի կարողանան վերահսկել իրենց երեխային և ճիշտ ուղու վրա ուղղորդեն։ Այս օրը ծնված մարդկանց մեջ կա որևէ առեղծված, որն իրենք բացահայտում են իրենց ամբողջ կյանքի ընթացքում։ Նրանք իրենց լիովին չեն ճանաչում։ 4-րդ լուսնային օրը փայտի հետ ցանկացած աշխատանք հաջող կլինի, ինչ էլ որ անեն դրա հետ՝ սղոցում, կտրում, հղկում, այրում, ծառերի հատումն անթույլատրելի է, լավ ժամանակ է տունը մաքրելու համար։ Այս ժամանակահատվածում ծառերի էտում խորհուրդ չի տրվում, քանի որ կարող եք վիրավորել։ Նույնիսկ ծաղիկներ հավաքելը, հատկապես արմատով, անհնարին կլինի։ 4-րդ լուսնային օրը հարմար է փայտամշակման հետ կապված շինարարական աշխատանքների համար։ Հյուսնագործներ, ատաղձագործներ, փայտի փորագրիչներ, բաց մի թողեք ձեր հնարավորությունը։ Այսօրը դուք կարող եք կառուցել նավեր և ջրաղացներ։ Առողջություն։ Ալկոհոլ չի թույլատրվում, զգույշ եղեք, որ անգինայով չհիվանդանաք։ Եթե այնուամենայնիվ վարակվել եք լուսնային 4-րդ օրը, ապա պետք է անհապաղ դիմել բժշկի և վերացնել պատճառը։ Եթե չեք ցանկանում անհարմարություն զգալ, չեք ուզում կարոտի և տխրության զգացում ունենալ, վախի զգացում մտերիմների և երեխաների համար, չեք ուզում, որ իմունիտետը նվազի և կոկորդի ցավ առաջացնի, ուրեմն վարսավիրանոց մի գնացեք։ Մի կտրեք ձեր մազերը լուսնային 4-րդ օրը։ Միայն կարելի է երեխաների մազերը կտրել, հարդարել իրենց համար բարենպաստ է։ Մազերի ներկում։ Թեկուզ արմատները ներկելով դուք կփոխեք ձեր կյանքը, կկայունանա ֆինանսական վիճակը և կարիերան։ Ամբողջությամբ մազերի երանգը չարժե փոխել, պետք է ներկեք այն երանգը, որն այս պահին ձեր մազերի վրա է, պարզապես թարմացրեք այն, կամ ներկեք միայն արմատները։ Եթե որոշել եք կտրուկ փոխել մազերի երանգը, ապա ավելի լավ է սպասեք ավելի բարենպաստ օրերի։ Այսօր կարող եք միայն խնամել ձեր մաշկը, աչքերի տակից պարկերը հեռացնել։ Դրա համար առավոտյան և երեկոյան կարող եք քերած կարտոֆիլի դիմակներ դնել։ Առավոտյան և երեկոյան 5-ից 10 րոպե կարելի է երիցուկի թուրմեր կամ մաղադանոսի թուրմեր քսել։ Դիմակը հեռացնելուց հետո քսեք A և E վիտամիններով կրեմ,
աչքի ներքին կտրվածքի ստորին կոպի երկայնքով դեպի քունքերը։ 20 րոպե հետո տաք թեյով թրջած բամբակյա կտորով հեռացրեք դիմակի և կրեմի հետքերը։ Ֆինանսների հետ կապված բոլոր գործերը կարող են այնքան էլ լավ չընթանալ, խորհուրդ չի տրվում սկսել նոր գործեր, բայց ավելի լավ է շարունակել սկսածը, կարող եք նաև ուղղել սխալները։ Գործնական և ֆինանսական գործարքների համար 4 լուսնային օրը շատ հաջող է, հաջողությամբ կլուծվեն ֆինանսական խնդիրները։ Պայմանագրերի կնքում, տեղեկատվական մշակում, կարևոր որոշումների կայացնում, ձեր բիզնեսում ֆինանսներ ներգրավելու հետ կապված պայմանագրերի կնքում նույնպես։ Այնուամենայնիվ պետք է որոշ չափով զգույշ լինել, վերլուծել ամեն ինչ, առաջ շարժվել սխալներից խուսափելու համար։ Վատ նշան է համարվում, եթե ձեր մազերը խճճվում են քնած ժամանակ։ Դա հուշում է, որ դուք շփոթում եք բարու և չարի հասկացությունները, երբեմն սպիտակը սևի փոխարեն, այնուհետև սևը սպիտակի փոխարեն։ Բույսերի և հողի հետ ցանկացած աշխատանք բարենպաստ է։ Ինչ կարելի անել այս լուսնային օրը։ Կյանքի դժվար խնդիրների լուծում, տնային առօրյա գործեր, մի օր ընտանիքի հետ, ինքնավերլուծություն և մտավոր գործունեություն և սիրային ժամադրություն։ Եվ ինչից պետք է խուսափել այս լուսնային օրը՝ ֆիզիկական ակտիվությունից, չափից շատ ուտելուց, արագ սննդից, լուրջ իրադարձություններից և հանդիպումներից, աշխատանք մեծ թիմերում, ճանապարհորդություններ և գործուղումներից։ Լավ օր է աղոթքների սուրբ գրքեր կարդալու համար։ Լսեք ձեր ինտուիցիան և ներքին ձայնին, նա ամբողջ օրը գոռում է ձեր ականջին, բայց միայն հարկավոր է բացել ականջները և լսել իրեն։ Այդ օրվանից ձեզ մոտ ամեն ինչ լավ կստացվի։ Եվ այսօր բարենպաստ է դեղորայքի ընդունումը, ներարկումներ անել, պլաստիկ վիրահատության համար նիհարելու, երեխայի ծննդի համար է լավ։ Բարենպաստ է նաև նոր բան սկսել, բայց փոքր, ոչ շատ գլոբալ, բնակարանը մաքրելու համար, խոսել տնօրենի հետ, ղեկավարի հետ, հարցազրույցի համար է լավ, վերանորոգման աշխատանքների սկզբի համար, կահույքը վերադասավորելու համար, նաև հաշտություն կնքելու համար է լավ, հոնքերի և թռչիչների ուղղման համար է լավ, այգեգործության համար լավ է, պետունյաների աճեցման համար, ծաղկավաճառների համար, ծաղիկով ընդհանրապես ովքեր զբաղվում են իրենց համար, պղպեղը հավաքելու համար, մանացնել կաղամբը, լոլիկ հավաքել լոլիկի տնկում, կարտոֆիլի բերքահավաք, վարունգի տնկում, խնձոր քաղելու համար, նաև բանջարեղենի պատրաստում, հատումներ կարող եք, բայց ծառը մի կտրեք, երբ պլանավորել եք տեղափոխություն, դա է շատ լավ, սոխ հավաքել, սխտոր տնկել, այսքանն է բարենպաստ։ Հունիսի 18-ին լուսինը գտնվում է առյուծ նշանում, սիրտը, աորտան, արյան շրջանառությունը, արյան ճնշումը և սրտի հաճախականությունը։ Այս օրգանները բավականին զգայուն են, դրանց նկատմամբ լրացուցիչ խնամք ցուցաբերեք։ Իսկ աճող լուսնի ժամանակ վիրահատություններ բացարձակապես չի թույլատրվում։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։